Բարի օր սիրելի հեռուստադիտող։ Այսօր պատրաստելու ենք շատ համով թխված կապլիտներ, որը պատրաստվում է գետնանուշի կարագով եւ շոկոլայով եւ ունենալու ենք այնքան խրխտան, այնքան համով եւ հեշտ պատրաստվող քուքիներ կամ թխված կապլիտներ։ Ինչպես տեսնում եք, ստեղ մի քանի ապրանքներ ունենք, ես գրուպների եմ բաժանած, որպեսզի ցեզ էլ հեշտ լինի։ Միշտ հիշեք, որ քաղցրի տեսակ կամ քեյքսի տեսակ կամ թխված կապլիտի տեսակ բաժանում ենք փոշիները իրար հետ ու լուծվողները իրար հետ։ Հիմա այստեղ տեսնում եք չոկոլետ չիփսը, արանցինա, ամենավերջում ենք ավելացնելու քուքիի զանգվածը կամ թխված կապլիտի զանգվածը խառնելուց հետո։ Այստեղ տեսնում եք ալյուրը, այստեղ ունենք կակաոը, վանիլյա փոշին, եթե վանիլայի էքստրակտ եք օգտագործելու, կարող եք հեղուկայինի մեջ խառնել, բայց քանի որ մերը փոշի է, ես խառնելու եմ փոշիների հետ։ Այստեղ ունենք արդեն աղ եւ սոդա։ Ինչպես տեսնում եք, այստեղ օգտագործելու ենք երկու տեսակի շաքար, brown sugar, այսինքն սրճակույն շաքար եւ բաց շաքարավազ։ Այստեղ ունենք երկու հատ հավգիտ եւ կարակը արդեն հալեցրել ենք։ Ու արդեն ոնց տեսնում եք, այստեղ ունենք գետնանուշի կարակը, դարչինը եւ փոշի շաքարը։ Ամենասկզբում ուզում եմ peanut butter-ը, այսինքն գետնանուշի կարակը խառնել սաղի հետ ու ուղարկել ինքը մի քիչ սարի։ Ու միջև մենք զանգվածը պատրաստենք, ինքը իրան ետ կբերենք ու քուքիների մեջ հատիկ-հատիկ կթնենք։ Այսօր պատրաստելու ենք գետնանուշի կարակով եւ դուրմով թխված կապլիտներ։ Մեզ անհրաժեշտ է գետնանուշի կարակ, փոշի շաքար մոտավոր 30 գրամ, դարչին, գես, թեյի քթալ, 1 բաժակ ալյուր, գես թեյի քթալ սոդա, գես թեյի քթալ աղ, 4 բաժակ կակաո, 2 հավգիտ, 120 գրամ կարակ հալածված, 130 գրամ սրճակույն շաքար, 25 գրամ սովորական շաքարավազ, կես թեյի քթալ վանիլ, 130 գրամ chocolate chips, այսինքն շոկոլադի չիպսիկներ։ Երեքիսուն, կեսը 350-ին, 150, 150, 55 կեսը 25, 175։ Ինձ պետք է կեսեն, մի քիչ ավելի պակաս, լավ։ Գնացինք։ Հա, բացում ենք։ Ստեղից խշտ։ Մի հատ խառնում եմ։ Իրականում շատ եմ սիրում այս հատիկովը թխված կապլիտների օգտագործեմ, որովհետև ես արդեն ինքնաբերաբար ուզում եմ այդ գետնանուշը ունենամ մի հատ էլ գետնանուշ ու շատ հարմար է լինում։ Ավելացնում ենք փոշի շաքարը եւ դարչին։ Լավ մխառնում ենք։ Արդեն ինքը ոնց որ բնդանում է ու որ բնդանում է ինքը պետք է իրեն գլոր անենք ու ուղարկենք սանարան մի քիչ սարի, մինչև որ մենք մնացած զանգվածը պատրաստենք։ Վերցնում ենք մի հատ փոքր քթալ ու սկսում ենք այսպես անել։ Ու երբ որ գլոր ստանանք, ավելացնում ենք մենք յուղաթուղթի վրա։ Այսպես բզդիկ քնտիկներ կամ բզդիկ գդորներով թնում ենք, թքալ առ թքալ։
Ես դունը փորձել եմ մի հատ սարաման ունիմ բզդիկ, սարամանի մեջ եմ դրել ու շատ հարմար է ստացվել, բայց մենք ստեղ չունեինք տենց գլորիկ սարաման, եթե դունը ունեք, դրանով էլ է շատ հեշտ լինում։ Այստեղ ավելացնելու եմ հալած կարագը, բրաուն շուգրը, շաքարը, ավելացնում ենք ալյուրը, վանիլինը, սոդան, աղը, և կակաո։ Խառնում ենք, մինչև որ ստանանք սրճակույն զանգված։ Ավելացնելու ենք փոշին հեղուկի վրա ու լավ մխարնելու ենք։ Արդեն կամաց տեսնում ենք, որ ամրանում է։ Լավ խառնում ենք ու հետո փորձում ենք այս կտալի մեջից հանել։ Երևի էսի մեկ հատ կտալով իջացնեմ, հետո թկալով։ Ոնց տեսնում եք, արդեն խմորի մի մասը ունենք, ավելացնում ենք չոկոլադները ու մի հատ ենք խառնում։ Իրականում ոչ Հայաստանում գա չոկոլադ չիփսերը սենց փոքր, բայց Հայաստանում մի քիչ մեծ է, բայց ոչինչ, մենք կկարողանանք սարքել նորեն։ Բերում ենք սարցախցիկիդ մեր քետնանուշի կարակները, նայենք ինչ վիճակի է ու արդեն կամաց մեր քուքիները սարքենք։ Հագնում ենք ցերնոցները և սկսում ենք ամենահետաքրքիր մասը։ Վերցնում ենք այսպիսի մի հատ քունդիկ, սենց անում ենք ու բացում ենք իր մեջը։ Սենց դնում ենք իր միջուկը, այսպես, ու փակում ենք։ Ու այսպես քնդիկի պես դնում ենք։ Հետո վերցնում ենք մի հատ
մի քիչ բացում ենք մեջտեղը, քետնանուշ ավելացնում ենք ու փակում ենք։ Վերցնում ենք հաջորդը ու այսպես մի քիչ փոսիկ ենք բացում մի մատով ու մի մատով վերցնում ենք մի հատ քետնանուշ ու ավելացնում ենք մեջտեղում ու այսպես փակում ենք։ Իրականում ինքը խմորը տենց հեշտ խմոր է, շատ հանգիստ կարող եք իրան բդդացնել ու քունդ եք թողում, որովհետև ինքը երբ որ չերոց գնա, ինքը մեգա դափականալու է։ Բացում ենք։ Վերցնում ենք։ Փակում ենք։ Ու թնում ենք։ Բացում ենք մեր քուքին։ Վերցնում ենք մի հատ։ Իրականում հետաքրքիր մասը էս քուքին, որ ձեր կերած ժամանակ դենց գդրում եք ու իր մեջից այդ peanut butter-ը կամ քետնանուշի կարակը սենց ծոլում է։ Այնքան համով է ստացվում, այսինքն եւ դեսքով եւ համով։ Մի քիչ մեծ է ստացվել վերջինը, բայց մեկ-մեկ ես սիրում եմ այդ giant cookie-ները, որ սենց մեծոտ են լինում։ Բայց կարող է երկու հատ անեք, լավ, փոշմանեցի։ Որպեսզի հավասար քիչ լա։ Ես տենց սիմետրիկ սիրող մարդ եմ։ Նայեք ոնց է լինում, հիմա ուղարկելու ենք չերոց։ Դե ինձ սիրելիներս, գնանք բերենք թխված կապլիտները չերոցից։ Հոդը։ Մի քիչ մոդիկ եմ թրել իրար, որովհետև իրենք սենց քունդիկ են, ավելի պետք է իրարից հեռու տնենք, որովհետև իրանք հետո բացվում են, ոնց ձեզ պատմել էի։ Կարող ես դու մի հատ սենց վիդեո անես մոտից։ Անհամբեր եմ, փորձեմ։ Ես իրականում սենց մեծոտ եմ սիրում քուքիները կամ թխված կապլիտները։ Տեսեք, սիրտ բացող համովություն շոկոլա սիրողների համար, peanut butter կամ քետնանուշի կարակ սիրողների համար, ընդհանրապես քուքի սիրողների համար իդեալական տարբերակ, որը պատրաստվում է շատ հեշտ, մի քանի պաղադրիչ, փոշի, մի քանի պաղադրիչ հեղուկ, խառնում ենք իրար եւ ստանում ենք այսպիսի համովություն։ Հիմա մի հատ նկարում ենք, որ հետո իրար հետ փորձարկենք։ Դե ինձ սիրելիներս,
Գիտեմ, որ անբերեք փորձենք իրար հետ, բայց իրականում խճճված եմ, որովհետև չեմ գիտեր որ մեկը ուտեմ։ Երևի աս մեծը։ Հոդի իդեալական վիճակը նայեք։ Մի հատ կտրում ենք իրար հետ։ Որին ում եմ ցույց տալիս։ Տեսակ։ Վաու։ Դերսից խրխտան, ներսից փափուկ, ամենաներսից կետնանու շիկարակ։ Գիտեմ, որ ովքեր որ նայում են հիմա սիրտերին ուզեց, հույսով եմ հղիներ չկան մեզ նայող։ Ես ուտում եմ։ Վաու։ Մոխո խոսեցավ հետս։ Չեք կարող պատկերացնել համովությունը։ Հիմա այնքան որ դպավորված եմ չեմ կարողանում բացատրեմ իմ զգացումներս, որովհետև շատ համով է ու ես մի հատ եմ ուտելու, որը շատ համով է։ Oh my god։ Շատ համով է։ Շատ կարևոր է որ 10-ից 15 րոպե 10-ը չէ, 15 րոպեից 18 րոպե պետք է եփեք, որովհետև եթե ավելի եփեք գամրանա, բայց մենք պետք է ստանանք սենց մեջը փափուկ ու դուրսը խրխտան։ Հեսա գնալու եմ դուն, մի հատ էլ սարքեմ սրանից, որպեսզի աղջիկներուս հետ ուղարկեմ վաղը դպրոց։ Դուք էլ պատրաստեք եւ ձեր երեխաների լանչ բոքսերին դրեք, բայց ձեր համար էլ պատրաստեք, որ վաղը առավոտ սուրճի հետ վայելեք, բայց նախաճաշից հետո։ Քանի որ նախաճաշը անելու եք երեկվա եմ սարքածը։ Հույսով եմ կպատրաստեք, ձեր կարծիքները ինձ կարևոր են, կգրեք, եթե հավանել եք այս պաղադրատոմսը եւ եթե կուզեք այսպիսի պաղադրատոմսեր շատ նկարենք։ Չմոռանաք հետևել մեր էջին Համիկ Ախնիկ, Facebook եւ Instagram եւ չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան ալիքում, որպեսզի բաց չթողնեք ոչ մի հաղորդում։ Իսկ ամեն օր Կենտրոն TV եթերում կսպասեք մեզ ժամը 17:00 եւ երկրորդ օրը ժամը 9 առավոտյան։